Parevtes Aremedian Hayastani Pedagan Herustadesutyani Eteri Lurero Hertagan Toarkumne Aisori Eterov Urfai Batmagan Gamushner de Apokhelu Hamar Mertsuit Haydararvere Hayastani Daratskin Hastatvere Koronavaragov Akhtaharman Yeves 43 Tepk Varakvatneru Entanor Tive 372 e Amerika Miatsial Nankneru 1 million dollar Gahatkatsne Hayastanin Koronavaragi Tembaykari Nobadagov Hunastana Turkakan Gomin Megatrere Nerkhaghtialneru Jampare Hertehelu Hamar Իրավիճակը սրիո մեջ։ Ամերիկա Միացյալ Նահանգները նոր բաժամիջոցներ սահմանները Իրանի և Իրաքի նկատմամբ։ Հնագույն քաղաքի հայտնաբերումը չիրականան արթույլվության բացակայության պատճառով։ Կոստանդու Բոլիս Չրանսկ նախագիծի ճամփուն վրա գտնվող փոքր կամուրջներու մասնատման և դեղափոխման համար մրցույթ հայտարարվել է։ Ինչպես հայտարարության մեջ կսվի, Բատմագան Օդաբաշի և Դուրսունքոյ կամուրջները բահբանելու և հետակասերունդներուն փոխանցելու համար ամուր հիմքերը կմասնատվին ու կդեղափոխվին այլ վայր, իսկ վնասված հատվածները կվերականգնվին։ Բատմագան Օդաբաշի կամուրջը կգտնվի Քյուչուկ Չեքմեջելիջի հյուսիսին, Դուրսունքոյ կամուրջը կգտնվի Արնաուտքոյ սահմաններուն եղող Դուրսունքոյ գյուղեն մոտավորապես 350 մետր հարավարևելք։ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության հիվանդություններով վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնն գահայտեն, որ մարտի 28-ի ժամը 10-ի թերությամբ Հայաստանի մեջ հաստատվել է կորոնավարակով ախտահարման 372 տեպք։ Երեկվա դվյալներուն համեմատ վարակագիրներու թիվ ավելցել է 43-ով։ Առողջացել է 28 մարդ, ներգայիս փաստացի կփուժվի 343 մարդ, գրանցվել է մահվան 1 տեպք, գայացված 2172 փորձաքնության վադասխանը բացասական եղած է։ Ամերիկա Միացյալ Նահանգներու պետ դեպարտամենտը որոշել է կորոնավարակի համաշխարհային պայքարի փաթեթի շրջանակին մեջ 1 միլիոն դոլար հատկացնել Հայաստանին։ Սա գահայտնի Ամերիկայի հայթադի հանձնախումբը։ Ավելի վաղ հանձնախումբի պատասխանատու Ռաֆի Համբարյանը Հայաստանի մեջ Ամերիկա Միացյալ Նահանգներու թեսպան Լին Թրեյսին գոչել էր, որ Ամերիկա Միացյալ Նահանգները աջակցություն դրամատրե Հայաստանին ստեղծված իրավիճակին դուրս գալու համար։ Հունաստանի կառավարությունը Թուրքիո իշխանություններուն մեղադրել է սահմանի Էվրոսկեդի հատվածին գտնվող ներքաղթյալներու ջամբարի վրանները հերթեհելուն համար, այսօր մասին հաղորդել life.ru-ն հղում տալով Greek Times-ին։ Լրատվամիջոցը, որը հրապարակել է դեսաբատկերները, կհաղորդի, որ թուրքական իշխանությունները ներքաղթյալներուն կհարկատրեն փոխադրամիջոց նստելու և կդանին անհայտ ուղղությամբ։ Ներքաղթյալներն մեգայնգերային ցանցին քրեր էր, որ ոստիկանությունը իրենց կհրամայի հավաքել իրերը և ապագա ճնշացնի մարդկանց ապաստարանները։ Սանալրատվական գաղորդ է, որ Ղամիշլիի փնագիչները արգելափակել են ամերիկյան ռազմական շարասյունի ճամփան, որոնց մեջ 5 զրահապատ մեքենաներ։ Ամերիկա Միացյալ Նահանգներու զինված ուժերու ներկայացուցիչները ստիպել են ետ դառնալու։ Սա նմանադիպ երկրորդ դեպքն է վերջին մեկ շաբթվա ընթացքին։ Ավելի վաղ հիբրիդ համապնակավայրին մոտ փնագիչները արգելափակել էին Ամերիկա Միացյալ Նահանգներու զինյալ ուժերու մեկ այլ ռազմական շարասյուն։ Ռազմական աղբյուրը Facebook-ով գահայտնել, որ փողոքի ցույցերը դեղի ունեցել են Նահանգի հյուսիսին գտնվող Ռասալային քաղաքին մեջ։ Թուրքիո զինված ուժերը ցերեր են ցույցերը, մասնագետներն շուրջ 40-ը ցերփակալվել են։ Միացյալ Նահանգները բաժամիջոցներ սահմանները Իրանյան և Իրաքյան երկու տասնյակ ընկերություններու, ինչպես նաև անհատներու և բաշտոնյաններու նկատմամբ զանոնք մեղադրելով ահաբեկչական խմբավորումներու աջակցելու մեջ։ Բաժամիջոցներուն դակ ինգած ընկերություններն ու անհատները կմեղադրվին Իրաքի տարածքին ահաբեկչական խմբավորումներու օգնություն ցուցաբերելու մեջ, մասնավորապես Քատայի Փոզբալա և Ասայդ Ալ-Հակ ահաբեկչական գազմագերբություններուն։ Անոնք կմեղադրվին նաև որ Մաքսանենք ճանապարհով զենքեր կմատակարարեն Յեմենին, իրանական նավթ կվաճարեն Սուրիո կառավարության, Իրաքի մեջ քարոշչական աշխատանքներ կդանին, գահապեգեն իրաքցի քաղաքացիական գործիչներուն։ Արևմտյան Հայաստանի Մարդինի շրջանին գտնվող Հնագույն Թարաքաղաք ամրոցը առայժմ հնարավոր չէ հայտնաբերել, քանի որ չկա բեղումներու պաշտոնական թույլտվություն։ Քաղաքը, որը հայտնի է իր պատմական և ճարտարապետական կառուցվածքով, կսպասե իր հայտնագործման և կշարունակե պահպանել հազարավոր դարիներով իր առեղծվածը։ Վերջին բեղումներու շնորհիվ օրակարգ մտած հինավուրց քաղաքը որոշ ուսումնասիրությունները ետ կրկին թաղվել է լրության մեջ։ Ան կառուցվել է հռոմեացիներու կողմէ 500-ական թվականներուն, սասանյաններու թեմ պաշտպանվելու նպատակով և հետագային օգտագործվել է որպես Քերեսմանոց։ Հին քաղաքի 12 կիլոմետրանոց հատվածը թաղված է հողին տակ, ինչը չի բացահայտվել թույլտվության բացակայության պատճառով։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզ կներկայացնենք «Ախ ինչ լավ է ստեղծագործությունը»։ Oh.
Ես Ալովագյան Փողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության Պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք հաղորդությամբ։